Ողջույն, ԱՄԵԿ Plus-ի եթերում քո աչքերով հավելվածի տոնական ամփոփումն է։ Եթե հիշում եք, մենք մրցույթ էինք հայտարարել լավագույն տոնական կադրի և տեսանյութի համար։ Բազմաթիվ ակտիվ մասնակիցներ միանգամից արձագանքեցին և մեր էջն արդեն իսկ ողողված է տոնական լուսանկարներով։ Ամենատարբեր տոնածառեր, ձնեմարդեր և ձնառատ ճանապարհներ։ Մեր տոնական ֆոտոպատմությունը սկսենք Սերոփի ներբեռնած լուսանկարներով։ Երբևէ ձմռանն անտառում եղել եք? Եթե ոչ, ապա այս կադրերը ձեզ կտեղափոխեն ձնառատ անտառ։ Իսկ ահա այս լուսանկարները պատկերում են Շիկահող գյուղը։ Նույն մասնակիցը մեզ է ներկայացնում մի հրաշալի կադր, որում իր ողջ վեհությամբ կանգնած է խուստուպ լեռը։ Ձմռանը կարելի է հանդիպել ոչ միայն հրաշալի տեսարանների, այլև տխուր։ Զարմանում եմ, որ այս աշխարհում ոչինչ չի փոխվել, այսպես է կոչվում Սերոփի այս լուսանկարը։ Ձմռան թեման Նայրիի կադրերում, Կապանն այսպիսին է ձմռանը, գլխավոր դերերում բնականաբար լեռներն են։ Անցնենք ձնեմարդուկներին, ինչպես պատրաստել ձնեմարդ նարինջներից իր լուսանկարում ցույց է տալիս Վարսենիկը։ Իսկ ահա այս լուսանկարում ձմեռ պապիկն արդեն պատրաստ է ներխուժել ձեր տուն, նրան դեպքի վայրում Սասունցի Դավթի փողոցում բռնեցրել է Կարեն Մկրչյանը։ Խոսենք տոնածառերից, պարզվում է դրանք լինում են նաև կատակասեր, օրինակ Մանեի տոնածառը ծաղրածու է։ Իսկ Ստեփանակերտի տոնածառը միմյան հիացմունք է առաջացնում, այն ֆիքսել է Արթուրը։ Իսկ այժմ ուշադրություն, Արթուր Աննով մեկ այլ մասնակից ներբեռնել է տարբեր երկրների տոնը պատկերող կադրեր, սա օրինակ Վաշինգտոնն է։ Այս լուսանկարն արված է Իսպանիայում։ Իսկ Կալիֆոռնիայի տոնածառն ահա այսպիսին է, շրջապատված բազմազան լույսերով։ Բրյուսելում տոնածառն այսպիսին է, ոչ պակաս շքեղ ու նրբաճաշակ։ Վարշավայում նույնիսկ շենքերն են զարդարված։ Տոնը շարունակվում է Արմենի լուսանկարում։ Նորից վերադառնանք ձմեռ, լինա և վտանգներով։ Լիլիի երկու լուսանկարները եկան և հայտնություն անուններով։ Իդեպ նման դեպքերում պետք է զգույշ լինել, ընտանի կենդանիներին վրաերթի չեն թարկելու համար։ Կենդանիների մասին խոսելիս չենք կարող ցույց տալ այս երկու ոճային շնիկներին և այս կատվին, որը երևում է լավ երաժշտության սիրահար է։ Այժմ դիտենք տեսանյութերը և սկսենք ճանապարհային նյութերից, սա օրինակ գիշերային գլենդելն է։ Ճանապարհին ինչերի ասես չես հանդիպի, օրինակ նման կանանց իրենց շներով։ Շատ հետաքրքիր ու արտառոց տեսանյութ, երկնքում հայտնվում է մի աստղ, հետո անհետանում, այս երևույթը ֆիքսել են Նալբանդյան փողոցում։ Իսկ այս տեսանյութում ականատես ենք լինում Սուրբ Ծննդյան արարողությանը Ռումինիայում։ Եվ մեր տեսանյութերն ավարտենք Մանեի տոնական տեսանյութով, իդեպ այս հեղինակը շնորհավորում է բոլորի ամանորը և մաղթում, որ այս տարի այն մի քիչ տարբեր տոնենք, ավելի շատ տեղտալով տոնի բունի մասին, ոչ թե ուտեստներին։ Այսքանը, հիշեցնենք, որ մեր մրցույթը շարունակվում է լավագույն տոնական կադրի և տեսանյութի համար, շտապեք մասնակցել, ձմեռն ու տոները դեռ առջևում են, իսկ մենք ձեզ մաղթում ենք հաճելի արձակուրդ և անմոռաց ամանոր։